Սիրելի ընդդիմադիր գործընկերներ, ցավոք դուք հիմա զբաղված եք ցավի կապիտալիզացիայով։ Եվ հանգիստ։ Լռություն, խնդրում եմ, մի արձագանք։ Ես մտածում եմ, ինչու մեզ մոտ հիմա չի ստացվում խոսել ներկայի խնդիրների եւ ապագայում դրանք լուծելու մասին։ Ինչու ենք մենք խոսում անդադար աղլեցում մեր իսկ վերքի վրա Շուշիի կորստի եւ չենք խոսում հանգիստ։ Ձեր ժամանակը նույնպես լրացրեք։ Խնդրում եմ ավելացնեք իմ ժամանակը։ Խնդրում եմ ավելացնեք իմ ժամանակը ընդհատելու պատճառով։ Ինչու չի ստացվում այդ խոսակցությունը, միթե որովհետև օրինակ ես ինքս չեմ ընդունում պատասխանատվությունը։ Եկեք սկսենք այդ խոսակցությունը։ Ես ընդունում եմ իմ պատասխանատվությունը վերջին 2.5 տարիների, վերջին 30 տարիների բոլոր պարտությունների համար։ Բոլոր պարտությունների համար պատասխանատու եմ անձամբ ես, բոլոր հաղթանակների համար պատասխանատու եք անձամբ դուք, ժողովուրդ ջան։ Լավ։ Բայց խնդիրն այն է, ձեզ չի հետաքրում, օրինակ, ժողովուրդը ինչի՞ չի գալիս ձեր հանրահավաքներին։ Նույնիսկ ինչու՞, մի վարկյան, ինչու՞ բազմաթիվ հիասթափված մարդիկ մեզնից չեն գալիս ձեր հանրահավաքներին։ Որովհետև դուք չեք խոսում խնդիրների մասին, չեք խոսում ապագայի մասին։ Մի զբաղվեք ցավի կապիտալիզացիայով։ Անի Սամսոնյան, պատերազմի ժամանակ չի եղել որևիցե պահ, երբ հնարավոր է եղել պատերազմը կանգնեցնել ավելի լավ պայմաններով, եւ դա չի արվել։ Սա նույնպես ապա տեղեկատվություն է, խնդրում եմ չընդհատել։ Բայց հիմա ես կուզեի, ես կարծում եմ մենք բոլորս, որպեսզի մեր խոսակցությունը ստացվի, մեզ պիտի դնենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տեղը։ Եվ լսելով ձեր ելույթները, ես փորձեցի ինձ պատկերացնել Հայաստանի Հանրապետության ոչ պաշտոնյա քաղաքացու դերում։ Եվ ինչ եմ ես տեսնում։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները բնականաբար հիմա շատ վատ տրամադրության մեջ են։ Նրանցից շատերը, շատերը չեն տեսնում ապագան։ Նրանք ցավ ունեն, մեծ ցավ ունեն։ Նրանք ունեն բազմաթիվ առարկայական խնդիրներ։ Ել չեմ ասում, որ արցախցիների դեպքում այդ խնդիրները տասնապատիկ ավելի մեծ են։ Եվ ինչ են նրանք տեսնում։ Տեսնում են զրո խոսակցություն ներկայի եւ ապագայի մասին, եւ տեսնում են ցավի կապիտալիզացիա։ Երեք լրատվամիջոցներից մեկը տեղեկություն տարածեց հայկական ժամանակի էլեկտրոնային կայքը, որ Հայկ Մարությանը այսպես ծվերային կերպով հանդիպել է Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ինձ հետաքրքիր է, Հայկ Մարությանը ձեզ համար այնքան կշիռ ունի, որ ենթադրենք ապագայում էլ նման հանդիպում ունենաք, եթե միջև ես չեք ունեցել։ Եվ երկրորդ, թե Ալեն Սիմոնյանի, թե վարչապետ Փաշինյանի հայտարություններում միշտ կարմիր թելի պես անցնում են հետևյալ բնույթի հայտարությունները, որ Հայաստանը անցնում է իր պատմական ժամանակահատվածի ամենաբարդ և վճռորոշ փուլը։ Ինչ է նշանակում այս արտահայտությունը։ Կարծում եմ, սա ուղղակի արտահայտություն չէ։ Շնորհակալություն Արցի համար, ես որոշակի կարճ անդրադարձ կատարեմ, այնուհետև գործընկերը Ստիկին Ստամբուլյանը կշարունակի։ Առաջին հարցի վերաբերյալ հետարքիր է իհարկե այդ նյութի հեղինակը հայկական ժամանակ օրաթերթն է, այսինքն ԶԼՄ-ը ոլորտը, թե բոլոր դեպքերում գործադիր իշխանությունը։ Կարծես այստեղ մի քիչ մեկտեղման լուրջ ռիսկեր կան, որովհետև ինձ համար օրինակ հասկանալի չէ աղբյուրը տեղեկատվության։ Փորձեցի ծանոթանալ այդ նյութին, տեսա լրագրողի անվանումը գրած չէր, այսինքն հեղինակով է նյութի, թե այդտեղից հիմա ինչ հետևություններ պետք է անել, շատ բարդ է։ Սա առաջինը որպես դիտարկում։ Ես կարող եմ ասել, որ նման հանդիպման վերաբերյալ տեղեկություն, կարծում եմ, եթե լիներ, դա լայն հանրությունը տեղեկացված կլիներ։ Առհասարակ կարծում եմ
ԶԼՄ-ն երբ նման տեսակ գնահատականներ է հնչեցնում, պետք է որ ելակետը լինի փաստական հանգամանքը, ոչ թե այսպես մի քիչ ֆանտաստիկայի կամ հեքիաթային ժանրի ոլորտը։ Սա էլի կոնկրետ որպես կարծիք, հա, ձևակերպեմ։ Ինչով էր պայմանավորված այդպիսի հայտարարությունը կամ այդպիսի նյութը, հասցեատերը բնավ մենք չենք։ Ոչ Հայաստան Դաշինքն է, ոչ էլ ընդդիմադիր խմբակցությունները, առասարակ Երևանի քաղաքապետի գործողությունների վերաբերյալ գնահատականներում տեսել եք, քննադատությունն էլ է հաճախ ներկայացվում, եթե ինչ-որ մի դրական գործողություն էլ լինում է, դրա մասին էլ է հիշատակվում, կարելի ասել դրականն էլ կա, բացասականն էլ կա միանշանը։ Ցանկություն կա նրա հետ հանդիպելու։ Ես մի քիչ չեմ պատկերացնում, ինչով պետքա հատուկ դեն ցանկություն առաջացած լինի։ Կարող եմ հետևյալն ասել ձեր մյուս հարցադրման վերաբերյալ։ Շատ հետարքիր է, երբ նման կարմիր թելով, ճիշտ եք ասում, ի դեպ կարծիքը կիսում եմ ձեր, որ կարմիր թելով անցնում է նման գնահատականը, որ ամենավճռորոշ ժամանակահատվածն է եւ այլն, ու հարց է առաջանում. Եթե ամենավճռորոշ ժամանակը սա է, այդ դեպքում ո՞նց է ստացվում, որ օրինակ իշխանական պատգամավորներ գալիս են պատգամավորի օգնականների հետ ծեցի մեջ են մտնում։ Եթե սա ամենավճռորոշ ժամանակն է, սենց հարցադրումներ անենք, ինչպես է ստացվում, որ Վարդենիսում ոչ իշխանական թեկնածու է ախտում ու անպայման այդ մարդուն կալանավորում են։ Եթե սա ամենավճռորոշ ժամանակահատվածն է, ո՞նց է ստացվում, որ ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորները այսքան ժամանակ կալանավորված են լինում։ Եթե ամենավճռորոշ ժամանակահատվածն է, դուք տեսել եք վերջին հարց ու պատասխանը եւ Նիկոլ Փաշինյանի առհասարակ հերթական հուզական վիճակը հարցերին պատասխանելու լրջության, բացակայության տեսանկյունից։ Երբ հարց են տալիս մեր գործընկերը Արմեն Ռուստամյանը, հարց է տալիս, ասում է, բանավոր պայմանավորվածությունների շարքը երբ է ավարտվելու, բաց եղեք հասարակության առջև, ասում է, իսկ ով է ասում, որ ես երբևէ բանավոր համաձայնություն կամ պայմանավորվածություն եմ ունեցել, ու ինչ-որ չգիտես ինչի, Մեսրոպ Մաշտոցին պետք է այդ հարցը տալ։ Հասկանում եք, այսպիսի շղթայի տրամաբանության մեջ լրջությունը ընկալել նման հայտարարությունների շատ դժվար է։ Բայց մի բան կա, այսինքն համարում պան Վարդենյան, մի բան կարող եմ ասել, որ վարքագիծն եմ անլուրջ գնահատում, մի բան կարող եմ ասել, ռիսկեր կան, ակնհայտ է։ Այն, որ Հայաստանի Հանրապետությունը անվտանգային լրջագույն խնդիրներ էլ ունի, դա բոլորս ենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ իրականում խոստացված խաղաղության դարաշրջանը իրականության հետ առնչություն չուներ։ Եվ մեր հայրենակիցներին այդ տեսանկյունից էլ հերթական անգամ խաբել են, սա եւս փաստ է։ Բայց մի բան էլ եկեք ֆիքսենք, որ եթե սա ամենավճռորոշ պահն է, դե եթե ամենավճռորոշ պահն ունեն, դա ինչ-որ ելակետեր ունի, չէ՞, ինչի համար է այդպես, որտեվ ձեր հարցում ես նաև այդ քողարկված հանգամանքն եմ տեսնում։ Բա պատմեք հասարակությանը որն է դա։ Բայց իշխանություն լինելը դա միայն նրա մասին է, որ խոսենք նախկիններից, խոսենք թալանից եւ այլն, թե իշխանությունը նաեւ պատասխանատվության գիտակցումն է եւ դրա կոմունիկացումը հասարակության հետ։ Այն առաջին